Կոռուպցիայի դեմ պայքարը վերջին 3 տարիներին դարձել է ամենահաճախ քննարկվող թեման։ Այդ մասին խոսում է ՀՀ նախագահան իր ելույթներում վարչապետն ու նախարարները։ Հակակոռուպցիոն ինստիտուտների կատարելագործմանները ուղղված 2016 թվականին Կարեն Կարապետյանի ղեկավարությամբ ձևավորված կառավարության ծրագիրը։ Այսօր կոռուպցիայի դեմքը փոխվել է։ Աստիճանաբար այն ավելի տեսանելի եւ խոցելի է դառնում։ Պետությունը շարունակում է հասարակության և անհատի մեջ արմատավորել կոռուպցիայի հանդեպ զրո հանդուրժողականություն մշակույթը, բայց մենք չենք կարող բավարարվել առկա ձեռքբերումներով, մենք պետք է կատարելագործենք հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգը և ապահովենք դրա հետևողական զարգացումը։ Բոլորս գիտակցում ենք, որ առանց դրա ցանկացած նախաձեռնություն դատապարտված է անհաջողության։ Այն դեպքերում, երբ պաշտոնատար անձի ակտիվների աճը էականորեն գերազանցում է նրա օրենական եկամուտները, նա պետք է ենթարկվի քրեական պատասխանության։ Ազդարարման համակարգի մասին, ինչպես նաև հարակից օրենքների և օրենսգրքերում կատարվող փոփոխությունների նախագծերի փաթեթը։ Ստեղության հակակոռուպցիոն պայքարի շրջանակներում կարելի է հեղափոխական որակել։ Հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ համակարգ ապօրինի հարստացում, ազդարարման համակարգ և այլն։ Այս բոլոր նախաձեռնությունները և բարեփոխումները կյանքի են կոչվել Եվրոպական միության, ինչպես նաև Եվրոպայի ավանդագունության և համագործակցության կազմակերպության աջակցությամբ կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում։ Ծրագիրն իրականացվել է 2014 թվականի հունվարից մինչև 2016 թվականի դեկտեմբեր ամիսները իրավաբանների հայկական ասոցիացիայի կողմից։ Նպատակներն են եղել հզորացնել ՔՀԿ-ների մոնիթորինգի և վերահսկողության կարողությունները, բարձրացնել ՔՀԿ-ների կողմից կառավարության հնգամիա ծրագրով նախատեսված հակակոռուպցիոն բարեփոխումների և 2012-2016 թվականների դատաիրավական համակարգի բարեփոխումների ռազմավարության նկատմամբ հանրային վերահսկողության արդյունավետությունը, ինչպես նաև հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ մեխանիզմները ամրապնդելու համար ստեղծել ՔՀԿ կառավարություն կայուն երկխոսություն։ 2015 թվականի սեպտեմբերի 23-ին արդարադատության նախարությունը և ՔՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան ստորագրեցին համատեղ հայտարարություն, մեկնարկելով բարեփոխումների էջը։ The fight against corruption should become a matter of national unity, national consensus, a cause which would unite all stakeholders, the government, the parties, all public institutions and all civil society. Կոռուպցիայի դեմ պայքարը արդյունավետ է եւ տեսանելի, եթե այն իրականացվում է հասարակության եւ կառավարության միասնական ջանքերով։ Սա նշանակում է, որ այսօր այլևս հասարակությունը չի ցանկանում հանդուրժել այս արատավոր երևույթը մեր երկրում և ձեռք է մեկնում երկրի իշխանություններին և կառավարությանը, որպեսզի նրանք դրսևորեն իրական քաղաքական կամ կոռուպցիայի դեմ պայքարում հասարակությանը տեսանելի իրական արդյունքներ նվաճելու համար։ Վերջին 1-2 տարին բավականաչափ արդյունավետ էր և նաև տարբեր բանախոսներ օգտագործում են նաև հեղափոխական, աննախադեպ փոփոխություններ են տեղ ունեցել, թեպետ մեր համար կարևոր է, որ այդ փոփոխությունները տեսանելի լինեն մեր բնակչության, այսինքն յուրաքանչյուր քաղաքացի տեսնի, որ կոռուպցիան նվազել է։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը դարձել է հակակոռուպցիոն քաղաքականության քննարկումներում առաջատար դերակատար, հանդիսանալով մասնագիտական հարթակ հակակոռուպցիոն ոլորտում գործող ՔՀԿ-ների համար։ Այս ծրագրի միջոցով բարեփոխվում են Հայաստանի հակակոռուպցիոն համակարգերը։ Ծրագրի արդյունավետությունն ակնհայտ է անգամ դրա ավարտից հետո։